Ները իրականացվել են լակատար համակարգչային ծրագրով լուսանկարելով շինական օբյեկտները։ Հաշվետու ժամանակահատվածում նախագծային շեղումներ չեն հայտնաբերվել, սակայն տեղեկացնում եմ, որ դեռևս 2021 թվականի սեպտեմբեր ամսից սկսված կատարված ուսումնասիրությունների արդյունքում հայտնաբերվել են թվով 5 շինական օբյեկտներում նախագծային շեղումներ, որոնց ուղղությամբ ձեռնարկվել են օրենքով սահմանված միջոցներ։ Բոլոր կառուցապատողները գրավոր եւ բանավոր կերպով նախազգուշացվել են կառուցապատող օբյեկտների շինական հրապարակները պատշաճ կազմակերպելու ապահովելու համար, ոչ պատշաճ կազմակերպած շինական հրապարակների նկատմամբ իրականացվում են համապատասխան վարչարարություններ։ Միաժամանակ տեղեկացնում, որ Երևան քաղաքում բոլոր ընթացիկ շինական օբյեկտների նկատմամբ իրականացվում են քաղաքապետ Սիլիկյան հին խճուղին, ինքը իրականում խնդրահարույց հատված է, բայց այս ժամանակահատվածում չենք ունեցել տենց հստակ։ Մի հատ ուրեմն բան արեք, մի հատ նորից ուսումնասիրեք, վարչական շրջանի ղեկավարն էլ տեյակ է, մի հատ ուսումնասիրեք, հասկացեք էլի, մարդիկ ինչ որ չգիտեմ, եթե տելևիզոր չունեն, հեռուստացույց չունեն, հեռուստացույցն էլ իրենք զապիս անենք, որ էլ ապօրինի շինությունը չի օրինականացվել, չգիտեմ։ Անշարժ գույքի կառավարման վարչությանը թափարող կենդանիների վնասազերծման կենտրոն կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակներին, զեկուցել Թեյշեբային փողոցի 8 կոտորակ 8 հասցեում գտնվող համայնքային գույքի տարածքից թափարող կենդանիների վնասազերծման կենտրոն կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակներին անհատույց օգտագործման իրավունքով տրամադրված տարածքների փաստաթղթային ձևակերպումների մասին։ Պարոն քաղաքապետ, անհատույց օգտագործման պայմանագրերը փոխանցվել են կազմակերպություններին։ Եթե չեմ սխալվում, կազմակերպությունների կողմից մուտք է արվել կադաստր սահմանափակումների տեղեկանք ստանալու համար, երեքշաբթի կստանան, որ արդեն կմուտքագրեն իրավունքի պետական գրանցում կատարելու համար, ուրբաթորը ՎԿԱԿ-ները կստանան, կարծում եմ։ Այսինքն մյուս այս ուրբաթորվա մասին խոսքը, հաջորդ գործակարգական զեկուցել արդյունքների մասին։ Անշարժ գույքի կառավարման վարչությանը քաղաքաշինություն ընկերությանը զեկուցել համայնքային սեփականություն հանդիսացող բոմբակայանների գույքի նկատմամբ իրավունքի պետական գրանցման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, մեր գույքային միավորի մասով նորից ստացվել է իրավունքի պետական գրանցումը, երկու գույքային միավոր է մնում, մեկի մասով այս պահին հնարավոր չէ իրականացնել, քանի որ գտնվում է հայլանդի սեփականության իրավունքով պատկանող հողամասում։ Այդ աշտարակինն է։ Այո, դա գիտենք։ Մեկ գույքային միավորի մասով գտնվում է համայնքային հիմնարկին ամրացված հողամասի սահմաններում, ներկայումս քաղաքաշինական առումով տեղում սահմանների վերաճշտման գործընթաց ենք սկսել, այդ հատվածը համայնքային հիմնարկի սեփական, ինչ որ ձև գրանցվել էլ է, դա որ գրանցել ենք, պարոն քաղաքապետ, ուղղակի անունով լինի, մոտ երկու շաբաթ ժամանակ է պետք էլ։ Օքեյ, ձեզ երեք շաբաթ ժամանակ։ Անշարժ գույքի կառավարման բնապահպանության վարչություններին զեկուցել կենտրոն կանաչապատում ընկերության պայմանագրի լուծարման գործընթացի մասին։ Պարոն քաղաքապետ, 15 միավորից 14-ի նկատմամբ իրավունքները դադարեցվել են, մեկի մասով այս պահին հնարավոր չէ դադարեցնել, քանի որ ընդեղ արկային համադրումներ եւս 5 տնտեսվարող սուբյեկտների կողմից զբաղեցված հողամասերի հետ, խնդրում եմ եկամ մի ժամկետ մեկի մասով նույնպես դադարեցնել։ Հանձնարարականը երկարացեք։ Մեկ է իրավական մասով էլ, եթե կանաչապատում, կենտրոն կանաչապատում ՓԲ-ն տարբեր իրավական հարաբերություններ ա ունեցել տարբեր տնտեսվարողների միջև, հա՞, չգիտեմ, վարձով ինչ որ հող են տվել, իմ հիմա լուծարման պրոցեսում է ու լուծարվում է, դրանց հետո իրավահաջորդը դառնում է բաժնետերը։ Պարոն քաղաքապետ, կենտրոն կանաչապատումը վարձակալությունով համայնքից վերցրել էր եւ ենթավարձակալության էր տրամադրում։ Այո։ Ներկայումս վարձակալության պայմանագրի լուծմամբ ենթավարձակալության պայմանագրերը օրենքի ուժով դադարում են։ Օրենքի ուժով դադարում են։ Լավ, հիշացնենք մի հատ բան ասեմ, էլի հասկանանք դա ոնց ենք լուծում։ Շնորհակալություն։ Անշարժ գույքի կառավարման վարչությանը ներկայացնել տեղեկատվություն Երևանի քաղաքապետարանի գերատեսչական շենքերի պահպանում և շահագործում ընկերության կողմից մատուցվող ծառայությունների համար կնքված դեռևս ժամկետում գտնվող պայմանագրերի վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, խնդրում եմ անձնարարականի կատարման ժամկետը 3 ամսով երկարացրել, քանի որ դրան զուգահեռ նաև միջոցներ են ձեռնարկվում պայմանագրերը արդեն իսկ նվազագույն մեծությունը շուկայական արժեքի գնահատման վերահաշվարկելու մասով, բոլորի հետ նախնական ձեռք են բերվել պայմանավորվածություններ, ընդհանուր 36 սուբյեկտից
19-ի մասով այս պահին խնդիր չունենք, մնացածի մասով աշխատանքները շարունակվում են։ Անհամաձայնության դեպքում նաև կարող է անհրաժեշտություն առաջանալ դատական կարգով պայմանագիրը լուծելու կամ փոփոխելու հարցը քննարկել։ Իսկ այն մնացած մասում չկա, այդ դրանք են անհատույցներն են։ Այո։ Շատ բարի, երկարաձգեք ժամկետը 3 ամսով։ Անշարժ գույքի կառավարման վարչությանը զեկուցել Երևան տրանս ընկերության գույքը որպես Երևան համայնքի սեփականություն գրանցելու աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, միջոցներ են ձեռնարկում գույքը գրավից դուրս բերելու ուղղությամբ, կարծում եմ այս շաբաթ արդեն արդյունքները կունենանք ու միջոցներ կձեռնարկենք համայնքային սեփականություն դարձնելու ուղղությամբ։ Շատ բարի, հաջորդին զեկուցել։ Կոմունալ տնտեսության վարչությանը ներկայացնել առաջարկություն մայրաքաղաքի փողոցների մայթերի ձյանմաքրման համար տեխնիկա ձեռք բերելու վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, ամենս շարժային ձյուն մաքրող մեքենաների ձեռքբերումը ակնկալվում, նախատեսվում տեխնիկական բնութագիրը կազման գործընթացը արդեն ընթացքի մեջ է և կխնդրեմ հանձնարականը երկարաձգել ևս 1-2 շաբաթով, որպեսզի մեր համայնքային հիմնարկի նորանշանակ տնօրենի պարոն Մանուկյանի հետ որոշ գործառույթներ կան, միասին մի հատ քննարկենք հաստիկացուցակից կապված 3 շաբաթով երկարաձգեք։ Կոմունալ տնտեսության վարչությանը մայրաքաղաքում պատճած սանիտարական մաքրություն ապահովելու նպատակով ներկայացնել առաջարկություն Երևանի աղբանություն և սանիտարական մաքրում համայնքային հիմնարկի հավաքարարների հաստիքները ևս 200-ով համալրելու, ինչպես նաև համատիրությունների հավաքարարների հաստիքները վերանայելու վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, այս հանձնարարական արդեն խոսացինք, նույնպես ժամկետը երկարաձգեք 3 շաբաթով, հասկանանք ինչ անենք։ Կոմունալ տնտեսության վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ բազմաբնակարան շենքերի աղբամուղերի փակման գործընթացն ավարտին հասցնելու համար և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, հաշետու ժամանակաշրջանում 18.02.2022 թվականի դրությամբ Երևան քաղաքում փակվել է 6 աղբախուց, գործող աղբախուցերի քանակը այս պատճառությամբ 249 են, որից Արաբկիր վարչական շրջանում 83, Կենտրոն վարչական շրջանում 137, Շենգավիթ վարչական շրջանում 15, Քանաքերզայթունում 2 և 6-ական Մալացեև Նորնուկ վարչական շրջաններում։ Մալացեև Նորնուկ վարչական շրջաններում փակված աղբախուցային ուղղակի որոշ բնակիչների կողմից ջարդվել են և վերաբացվել են։ Նաև ասեմ, որ շաբաթ և կիրակի օրերի ընթացքում գործընթացը շարունակական է եղել, իմ տրամադրած տեղեկատվությունը ուրբաթորվադրությամբ համատիրությունների կողմից ակտիվ գործընթացը կրկին անգամ վերսկսվել է և մյուս շաբաթվա ընթացքում հաջորդ հաշվետու ժամանակաշրջանում ավելի մեծ քանակով փակված աղբախոցեր կունենք։ Նաև տեղեկացնեմ, որ լրացուցիչ դերատեզացիոն աշխատանքներ են տեղի ունենում, որտեղ եղանակների տաքանալու պես առնետների ակտիվությունը նկատվել։ Պարոն Կարոյան, ինչ է նշանակում, այսինքն շենքը որոշել է քանդի, երկու հոգի որոշել են վանանեն, իրանք ունենան բան։ Այո, այո, ունենք նմանատիպ շենքեր, որտեղ ասենք դե բնակ։ Բացում եմ, կարելի է գտնել ովքեր են, այդ աղբտեից հավաքել, տանել իրանց մոտ վանանել, մուտքի դեմը լցնել, եթե իրանց համար նորմալ է այդ ամեն ինչը։ Չգիտեմ, ոնց բացատրենք, մամուրս հակը սանիտարական է դի, քայլել է պետք։ Հիմա նոր տրանսպորտային համակարգը, որ ներդրվավ, կա, որ միջինում արդեն իրատանից պետք է 400 մետր քայլի, որ նստի կանգառ գնա, չի կարա հենց դուս են գալի, իրանց մոտ կանգառ լինի, այդ չի կարա լինի, նույնը աղբանությունն է, դժվար չի այդ աղբը փակել, քայլել, տանել, գցել ընդ է, նոր գնալ, ինչա պալոս չի, հա, դերատիզացիայով է խնդիր ունենք, պարոն Կարոյան, արդեն որերով դեպքն է, ես ձեզ անհատապես եմ ուղարկում, բան, չգիտեմ, կամ այդ դեղը լավը չի, կամ չգիտեմ, չգիտեմ, այդ դեղը այդ օծերին տվեք, հլը տենանք աշխատում է, թե չի աշխատում, տանենք ընդե, չգիտեմ, պարոն Կարոյան, այդ դերատիզացիային ուշադրություն դարձրեք։ Բարի։ Երկխավլույս ընկերությանը վարչական շրջանների ղեկավարների ներկայացնել տեղեկատվություն վարչական շրջանների բակային տարածքների չլուսավորվող փողոցների վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, ներկայացրել եմ ձեզ, քննարկել ենք այդ ուղղությամբ արդեն այսօրվանից սկսել։ Այդ հանձնարարականը համարենք որպես կատարված, պարոն Վարդեն, գիտեք, ես համալիր լուծումների կողմնակիցն եմ, այնտեղ որտեղ որ դուք աշխատանքներ պետք է սկսեք վարչական շրջանների կողմից տրամադրված միջոցներով, այդ մասերում համալիր լուծման համար, եթե ֆինանսական անհրաժեշտություն լինի, ապա դիմեք քաղաքապետարան։ Այն տրամաբանությամբ, որը որ դուք ինձ նամակով գրել եք։
Եղավ, պարոն քաղաքապետ, ես նորից գույքագրեմ եւ ընթացքի մասին արդեն ընթացիկ։ Իսկ ՄԱԿ-ի շրջանակներում Դավիթ անհաղթի լուսավորությունը ինչ փուլում, հա? Դավիթ Բեյ, Դավիթ անհաղթի։ Պարոն քաղաքապետ, այնտեղ ընդհանուր առմամբ պետք է տեղադրվի 362 հատ, 97-ը արդեն իսկ տեղադրված է, աշխատանքները ընթանում են։ Հիմա կհասնենք այն մի հատվածին, որտեղ որ մեծ բարձր արդեն բարձակները պետք է տեղադրվի, այնտեղ մի քիչ երկար կտևի, բայց կարծում եմ նորմալ է ընթացքում ակավարտանք։ Շատ բարի, նստենք առաջ։ Երկաթ լույս ընկերությանը Էրեբունի եւ Շենգավիթ վարչական շրջանների ղեկավարներին ներկայացնել տեղեկատվություն Էրեբունի եւ Շենգավիթ վարչական շրջանների չլուսավորվող փողոցների եւ բակային տարածքների մասին։ Այդ հանձնարարական նկատառվածը ներկայացրել են Հանեկ։ Երկախլույս ընկերությանը զեկուցել 2022 թվականի ընթացքում անհրաժեշտ հորատման մեքենա ձեռք բերելու ուղղությամբ իրականացվող աշխատանքների ընթացքի մասին։ Մրցույթը դրված է, ես նայել եմ, կա նորմալ է, անցնենք առաջ։ Երկախլույս ընկերությանը 2023 թվականի ամանորին Մարիա քաղաքի փողոցները ձևավորելու համար նոր լուսատուների ձեռքբերման մրցույթ հայտարարելու նպատակով պատրաստել տեխնիկական բնութագիր եւ զեկուցել։ Այդ ներկայացվել է ձեր կողմից, այդ 1 ամսե ժամկետով կարծիք եք, պարոն Վարդենյան, մի հատ քննարկում պետք է իրականացնենք, համատեղ հասկանանք ոնց ենք առաջ շարժվում։ Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի ղեկավարին զեկուցել Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի Դավիթ անհաղթի զբոսայգու վարչակալության պայմանագրի լուծարման գործընթացի մասին։ Ինչպես նախորդ անգամ տեղեկացրեցի, վարձակալը պաշած կերպով ծանուցվել է, ծանուցման ավարտին մնացել էր 10 օր ժամկետ ենք տվել, 2 օր։ Մինչև այսօր իրար կողմից պատասխան չկա, 2 օրը լրանալու դեպքում, երբ որ 10 օրը ժամկետը կլրանա, նոր մենք կդիմենք դատական կարգով լուծելու։ Հասկանալի է, այդ ձեր իրավաբաններն են նայել այդ լուծարման պայմանագրի հետ կապված։ Մեր իրավաբանները ձեր կողմից ստացված լիազորագրով կո։ Հա, հիշում եմ, ես լիազորագիր ստորագրել եմ, որ այդ աշխատանքները բանանեն, բայց այնտեղ ես ոնց հասկանում եի, հնարավորություն կար նաև առանց դատական կարգի այդ պայմանագիրը փոխադարձ համաձայնության պայմաններով, բայց վարձակալը ոնց որ չի ուզում, մասնակիա ուզում հրաժարվի, մի մասը տա, մի մասը պահի, ինչ որ, բայց դա ձեր չտալի համակ։ Շատ բարի, եկեք ես, եկեք մյուս գործակարգականին այս հարցը դնենք, հասկանանք ինչ ա եղել, որ հետևից գնանք։ Առևտրի և ծառայությունների վարչությանը հասարակական կարգի պահպանության ծառայությանը վարչական շրջանների ղեկավարներին ոստիկանության Երևան քաղաքի վարչությանը հսկողական 66 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում բացօթի ապօրինի առևտուր իրականացնելու դեպքերով կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ 6 արձանագրություն։ Բացօթի ապօրինի առևտրի վերաբերյալ թեժ գծի հեռախոսամարներով ստացվել է 4 հաղորդագրություն, որոնց տրվել է համապատասխան ընթացք։ Այսքանը շնորհակալություն։ Շատ բարի, ասենք հաջորդին։ Առևտրի և ծառայությունների իրավաբանական վարչությունների ներկայացնել տեղեկատվություն Մարիա քաղաքում վճարային տերմինալների տեղադրման իրավական կարգավորումների վերաբերյալ։ Պարոն Գրիգորյան, դուք թե պարոն Սաֆը։ Պարոն քաղաքապետ, իրականում նախորդ շաբաթ պարոն Սաֆյանը զեկուցեց, որ պետք գրություններ ուղարկվեն, դա պատասխանը 5-7 է ստացվել, անկեղծ ասած լրացուցիչ ժամանակապետ, մի հատ ես փաթեթին ծանոթանամ ու նաև պետքի պատասխանին։ Ինչ ժամկետ է ձեզ հարկավոր։ Մինչև հաջորդ գործակարգավորական։ 1 շաբաթով երկարաձիգ ենք։ Քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրի ղեկավար Մարտիրոսյանին լրատվության վարչությանը զեկուցել ըստ ոլորտների վարկային ծրագրերով իրականացվող աշխատանքների ընթացքի մասին, զանգվածային լրատվության միջոցներով հանրությանը ներկայացնել տեղեկատվություն կատարվող աշխատանքների վերաբերյալ։ Պարոն Սարգսյան, քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրի շրջանակներում Բաբաջանյան աշտարակ ճանապարհ հատվածում մեկնարկել են Բաբաջանյան փողոցի վրա կամուրջի հիմքերի կառուցման աշխատանքները, ամբողջ երկայնքով աշխատանքները ընթացքի մեջ են, բացի մեկ կետից տեղյակեք Արգավանդ Շիրակ ճանապարհ հատվածով ներկայումս իրականացվում են կամուրջի հարթեցնող բետոնային շերտի աշխատանքները, նախատեսում ենք մինչև մոտավորապես մայիսի առաջին շաբաթ իրականացնել բացման արարողություն։ Քաղաքային ուրեմն կոշտ կենցաղային թափոնների ծրագրի շրջանակներում մրցույթի երկրորդ փուլը ընթացքի մեջ է, նախատեսում ենք մյուս շաբաթ ունենալ երկրորդ փուլի բացումը։
Էներգա արդյունավետության ծրագրի շրջանակներում մեկ մանկապարտ է արդեն իսկ բացվել է հանձնվել շահագործման աշխատանքները 13 մանկապարտեզներում ընթացքի մեջ են մեկ մանկապարտեզի մասով մրցույթի գնահատումն է նախատեսմենք այս շաբաթ գնահատող հանձնաժողովի նիստանել արդյունքները ուղարկել Եվրոպական ներդրումային բանկին հորիզոնական միջոցառումների մասով մեր կողմից փաթեթ արդեն ուղարկվել է խորհրդատու ընկերության ավարտականացման համար նախատեսում ենք մարտի կեսին հայտարել մրցույթը այսօր նախատեսված է հանդիպում խորհրդատու ընկերության հետ ավտոբուսների ձեռքբերման ծրագրով տեղյակեք երկրորդ փուլի մրցույթը հայտերը բացվել են խորհրդատու ընկերը իրենց եզրակացությունը կարծում եմ մոտակա ժամանակներում արդեն կգնանք բանակցային գործընթացի Շատ բարի, շնորհակալություն, անցնենք առաջ։ Երևան նախագիծ ընկերությանը զեկուցել Երևանի բուսաբանական այգում նախատեսվող հուշապուրակի նախագծային աշխատանքների ընթացքի վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, բուսաբանական այգում հուշապուրակի նախագծային աշխատանքների ընթացքի մեջ են բարդություններ ունենք, որ բանի ղեկավար։ Պարոն Օհանյան, ընթացիկ ինչ-որ բան կա, որ կարանք նահենք, քանի որ գիշում եք քննարկման ենք և պայմանավորվեցինք, որ միջանկյալ հանդիպում կարող ենք։ Նյութերը ես պատրաստել էի, ուղարկել եմ վարչապետի աշխատակազմի ղեկավարին, ոնց որ արձակուրդում է, ձենձն չհանել, պետի ասել օրը ժամը։ Հասկացա։ Մենք պատրաստ ենք։ Շատ բարի, երկշաբաթը ժամկետում նորից քննարկենք այս հարցը, հասկանանք։ Վերահսկողության վարչությանը Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ընկերությանը զգողական համար 68 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակաշրջանում վարչական շրջաններում թեժ գծով ստացվել է 132 հեռախոսազանգ, որոնցից 66-ին տրվել է լուծում, 66-ի վերաբերյալ աշխատանքներն ընթացքի մեջ են։ Ամենաշատ հեռախոսազանգերը ստացվել է կենտրոն վարչական շրջանում, թվով 25, իսկ Նուվարաշեն և Նորքմանաշ վարչական շրջաններում թեժ գծով հեռախոսազանգեր չեն ստացվել։ Քաղաքապետանի աշխատակազմում թեժ գծով ստացվել է 223 հեռախոսազանգ, դրանցից 158-ին տրվել է լուծում կամ պատասխանվել քաղաքացուն, մնացած 65 հեռախոսազանգը ընթացքի մեջ են։ Ստացված հեռախոսազանգերից 98-ը կոմունալ կենցաղային են, դրանցից աղբանությունը 37, որից աղբի աղբամանից տեղափոխումով 3, աղբամանից աղբի տեղափոխում 4, աղբի տեղափոխման խնդրանք 4, աղբամանի խնդրով 1, աղբի այրման դեպքով 8. ԵԱՍՄ հիմնարկի վերաբերյալ զանգերի թիվը 18, վերելակի անսարքության վերաբերյալ 16 հեռախոսազանգ, որոնցից 13-ը հին, 3-ը նոր, դիտավոր